Սերժանտից մինչև գնդապետ պաշտպանում են այն հարցը, որ չէ, պետք է այնտեղ տանջվի, ու այն մարդկանց արդար պահանջի, ինչ որ ստեղ ներկայացնում են բոլորը։ Հայաստանի արտաքին ծրագրի դուք պետք է կանգնեք։ Լավ է, մամ, ստեղ կանգնեք։ Մի
չեն կարա հիմնավորել։ Ան հիմնը Սիսյան, կարող ենք իմանալու մեկ բերմանի ենթարկել, լրագրող է։ Հա, լավ, ուզում ենք այդ դեպքում իմանալ, ինչ պատճառով, օրենքն են խախտել։ Պատճառն ասում է, որ նրանց մոտ կա զենք զինամթերք, իրեր առարկաներ, որոնք կարող են գործատրվել հետագա զանգվածային անկարգություն հրալելու եւ դատելու համար։ Այդ օպերատիվ ինֆորմացիան ստացելը պրոֆիլակտիկ բնիկ աշխատանք է իրականացնում։ Հաստատ երկրի հիմա շղթայով առանց հրելու, առանց ֆիզիկական կոնտակտի մեջ մտնելու, բացատրելով, խնդրելով ասում ենք, ուղղակի հարգելի քաղաքացիներ, ազատում եք այս տարածքը, մենք մեր գործողությունը շարունակենք։ Պարոն Ոստիկան, դուք ամեն օր գալիս եք մեր։ Պարոն Փողոցանդապետ, նայեցեք իսկ քիչ առաջ ինչու հետ էիք բացատրում եւ դրում հարվածելով նստում ենք քաղաքացիական մեքենան։ Այդ նա ուրիշ միջոցառում է, սա ուրիշ։ Նրանք կասկածյալներին։ Լավ, դուրս են գալիս, ժողովուրդ։ Բոլորս են։ Հիմա անգիս, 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 անգիս